Մարտի սկզբին մոլորակային դիրքերը կստեղծեն յուրահատուկ ֆինանսական ռեզոնանս որոշակի կենդանակերպի նշանների համար, բացելով դռներ նոր հնարավորությունների համար։ Ոմանք արդեն կարող են պատրաստել իրենց դրամապանակները իրենց պարունակության հաճելի շրջանի համար։ Մենք ձեզ կասենք, թե ում կգրավի դրամական էներգիան 2026 թվականի մարտի առաջին օրերին։ Ցուլ 2026 թվականի մարտի սկզբին ձեր օրինակելի համառությունը վերջապես կպարգևատրվի և ձեր երկարատև քրտնաջան աշխատանքը պտուղ կտա։ Հնարավոր է դա լինի կարիերայի առաջխաղացում, հաջող նախագծի մեկնարկ կամ շահավետ ներդրում։ Ամենակարևորը հնարավորությունից խուսափելն է, քանի որ դուք այդքան երկար աշխատել եք դրա ուղղությամբ։ Կշեռք գործընկերը կամ ճիշտ մարդու հետ ծանոթությունը կօգնեն ձեզ հաջողության հասնել 2026 թվականի մարտի առաջին օրերին։ Ահա թե որտեղ ձեր դիվանագիտության և հաղորդակցման հմտությունների շնորհը օգտակար կլինի։ Հնարավոր է, որ հարստությունը գա արվեստից, դիզայնից կամ իրավունքից։ Ձեր խնդիրն է ստեղծել շահերի իդեալական ներդաշնակություն, որից բոլորը կշահեն, այդ թվում ձեր ֆինանսական վիճակը։ Երկվորյակներ 2026 թվականի մարտին հաջողության հասնելու ձեր հիմնական գործիքը կլինի բոլորի հետ շփվելու և ընդհանուր լեզու գտնելու ունակությունը։ Ձեր ասած յուրաքանչյուր բառ կլինի համոզիչ և գրավիչ։ Մի վախեցեք բարձրաձայնել ձեր գաղափարները, ուղարկել հաղորդագրություններ և բանակցել։ Այս ամենը կհանգեցնի ամսվա սկզբին ֆինանսական առաջընթացի։ Կարիճ 2026 թվականի մարտի սկզբին կարիճները պետք է վերանայեն իրենց արժեքները և հասնեն նոր ֆինանսական մակարդակի։ Ձեր կառավարիչ Պլուտոնը կակտիվացնի ժառանգության, համատեղ կապիտալի և թաքնված ռեսուրսների ոլորտը։ Հնարավոր է վարկային հարցը լուծվի, կամ դուք կհայտնաբերեք եկամտի աղբյուր այն բանում, ինչը ուրիշները համարում են փակուղի։ Դուք կարող եք բացահայտել ուրիշների ակտիվները կառավարելու տաղանդ կամ գանձ գտնել ձեր սեփական արխիվում։ Ձկներ 2026 թվականի մարտի սկզբին ձեր ստեղծագործական մտքերը, հոգևոր պրակտիկաները կամ ուրիշներին օգնելը կարող են հանգեցնել շատ իրական դրամական պարգևի։ Հնարավոր է սա լինի անսպասելի գտածո կամ նվեր։ Մի վանեք ոգեշնչումը, վստահեք ձեր երազանքներին և ինտուիցիային։ Ստեղծեք, և դուք կհաղթեք։ Այծեղջյուր ձեր բիզնեսը կարող է նոր մակարդակի հասնել 2026 թվականի մարտի սկզբին։ Հնարավոր է կարիերայի առաջխաղացում կամ պարզապես աշխատավարձի բարձրացում։ Այժմ ձեր ամենամեծ ակտիվը ձեր հեղինակությունն ու հեղինակությունն է, այնպես որ պահեք դրանք, և մի վախեցեք դրանք դրամայնացնել։ Տարիներ շարունակ կառուցված համակարգը կսկսի կայուն և զգալի եկամուտ ապահովել։ Աղեղնավոր 2026 թվականի մարտի սկզբին դուք կճանաչվեք որպես մասնագետ, և ձեզ սպասվում է ֆինանսական առաջընթաց։ Հնարավոր է շահավետ միջազգային պայմանագիր, ինչպես նաև հաջողություններ կրթության, զբոսաշրջության կամ հրատարակչության ոլորտներում։ Դուք կզգաք ձեզ հզոր և լավատես, ինչը միշտ հնարավորություններ է գրավում։ Մի վախեցեք սովորականից ավելի բարձր նշանառությունից։ Համարձակորեն արձակեք ձեր նետը, այն կգտնի իր ոսկե նշանակետը։ Աստղերը մեզ մեծ հաջողություն չեն խոստանում մարտ ամսին։ Յուպիտերը, որը կապված է բախտի և հնարավորության հետ, միայն մեկ լուրջ ասպեկտ է ստեղծում մարտի սկզբին Մերկուրիի հետ միացումը։ Թեև այս միացումը հատկապես ուժեղ ազդեցություն կունենա որոշ նշանների վրա, ընդհանուր առմամբ այս օրը բարենպաստ կլինի բոլորի համար։ Եկեք սկսենք նրանից, թե ինչպես կարող է յուրաքանչյուր կենդանակերպի նշան առավելագույնս օգտագործել այս օրը։ Մերկուրի-Յուպիտեր միացումը հաջողություն է բերում բյուրոկրատական հարցերում, ելույթներում, ուսման մեջ, առևտրում և ճանապարհորդություններում։ Հարկ է նշել, որ այս միացումը տարեսկզբից ի վեր երրորդն է, հետևաբար այն կարող է նոր հաջողություն չբերել, այլ ավելի շուտ ձեր սկսած ինչ-որ բանի հաջող ավարտ։ Բայց նույնիսկ եթե դուք նման բան չեք արել, օրը միևնույն է լավը կլինի։ Դուք բախտավոր կլինեք հաջող հրապարակումների, կարևոր մարդկանց հետ հանդիպումների, օգտակար և չափազանց համապատասխան տեղեկատվության և հաջող ճանապարհորդությունների հարցում։ Երկվորյակները, կույսը և ջրհոսը ամենահաջողակները կլինեն։
Երկվորյակները հաջողություն կունենան արտաքին գործերին վերաբերող հարցերում, հանդիպելով ճիշտ օտարերկրացու հետ, հաջող հրապարակումներ կատարելով արտասահմանում և հաջողությամբ լրացնելով ճանապարհորդության և արտագաղթի փաստաթղթերը։ Կույսերը հաջողակ կլինեն աշխատանքի վայրում, որտեղ կիրականանան օրվա բոլոր օգտակար կապերն ու նորությունները։ Գործուղումը հաջող կլինի։ Ջրհոսը անգերազանցելի կլինի ցանկացած ոլորտում, որտեղ նրանք պետք է ելույթ ունենան հեռուստատեսային ձայնագրությունից մինչև քննություններ։ Մարտի 1-ի լույս 2-ի գիշերը և մարտի 10-ի, 20-ի և 29-ի գիշերվան Լուսնի և Յուպիտերի ներդաշնակ ասպեկտները հաջողություն կբերեն Խեցգետնին և այն նշաններին, որոնցում գտնվում է Լուսինը։ Մարտի 1-ի լույս 2-ի գիշերը և մարտի 29-ի գիշերը Լուսինը կլինի կշեռքում։ Սա հաջողություն կբերի կշեռքին և Խեցգետնին։ Կշեռքները կլինեն հուզականորեն բարձր տրամադրության մեջ, նրանք կհաջողեն ինքնաբուխ ջանքերում։ Նրանք հաջողություն կունենան առօրյա, ծանոթ և առօրյա գործերում, իսկ լուրջ հարցերում նրանք մեծ խոչընդոտների չեն հանդիպի։ Խեցգետնիները բախտավոր կլինեն կենցաղային հարցերում, օրինակ նրանք բավականաչափ բախտավոր կլինեն տան համար շատ հարմար ինչ-որ բան գնելու հարցում։ Մարտի 10-ին Լուսինը կմիավորվի Յուպիտերի հետ ջրհոսի համաստեղությունում։ Սա օրը բարենպաստ կդարձնի ջրհոսի և Խեցգետնի համար։ Ջրհոսը բախտավոր կլինի ժողովրդականության հարցերում, իսկ Խեցգետինը ուրիշների փողի հետ կապված հարցերում։ Մարտի 20-ին Լուսինը եռանկյունի կմիանա Յուպիտերին երկվորյակների համաստեղությունում։ Սա հաջողություն կբերի երկվորյակներին և Խեցգետնին։ Վերցված է կայքից։ Երկվորյակները հաջողակ կլինեն առօրյա փոքր հարցերում, և նրանք նաև բախտավոր կլինեն մեծ հարցերում։ Նրանք լուրջ խնդիրների չեն հանդիպի անկախ նրանից, թե ինչ են անում։ Խեցգետինը բախտավոր կլինի գաղտնի հարցերում։ Մարտի 6-ին և 15-ին Լուսինը կկազմի սեքստիլ Յուպիտերի հետ։ Սա նախորդներից ավելի թույլ ասպեկտ է։ Այն պահանջում է նախաձեռնողականություն։ Եթե դուք ինչ-որ բան անեք, բախտը ձեզ հետ կլինի, բայց եթե ոչինչ չանեք և պարզապես սպասեք բախտին, ապա ոչինչ չի պատահի։ Մարտի 7-ին Լուսինը կկազմի սեքստիլ Յուպիտերի հետ աղեղնավորից։ Այսօր աղեղնավորը և Խեցգետինը կլինեն ամենահաջողակները։ Աղեղնավորը հաջողակ կլինի իրանց բոլոր նախաձեռնություններում, այն ամենում, ինչ նրանք անում են անձամբ և հիմնականում ավտոմատ կերպով, առանց մտածելու։ Խեցգետինը բախտավոր կլինի աշխատանքի և առողջության հարցերում։ Մարտի 15-ին Լուսինը կլինի ասպեկտի մեջ Խոյի Յուպիտերի հետ, հաջողություն բերելով Խոյին և Խեցգետնին։ Խոյերը բախտավոր կլինեն այն հարցերում, որոնք կախված են նրանցից անձամբ և թույլ են տալիս նախաձեռնողականություն։ Խեցգետինը բախտավոր կլինի բիզնեսում։ Նրանք հաջողություն կունենան աշխատանքում և բիզնեսում, հատկապես եթե դա կապված է հրապարակայնության և ժողովրդականության հետ։ Եվ եթե նրանց անձնական հորոսկոպը բարենպաստ է, Խեցգետինը կարող է կարիերա կառուցել։ Այս օրերին նոր ճանապարհներ կբացվեն ցանկացած նշանի համար։ Սա հատկապես արժեքավոր է նրանց համար, ովքեր իրենց զգում են փակուղու մեջ, չեն կարողանում գտնել իրենց տաղանդները կիրառելու միջոց և ովքեր իրենց համար հեռանկարներ չեն տեսնում։ Սակայն նրանք, ովքեր չեն հավատում բախտին, անհաջողակ կլինեն։ Նրանք պարզապես չեն նկատի բացվող հնարավորությունները, և նրանք, ովքեր թեթև են վերաբերվում բախտին և հետաձգում են մտածելով, որ բախտը միշտ կլինի։